ներկայացնեք, թե ինչպիսի օժանդակություն է հատկացվում, արդեն իսկ տեսնում ենք, որ ինքնատիրը բեռնվում է, մանրամասներ կներկայացնեք։ Մանրամասներ, ուրեմն սա 3 ուղեբեռներից առաջինն է եւ իրենից իր մեջ պարունակում է դեղորայք եւ առողջապահական պիտույք։ Ինչ որ մեզնից ուզել է Լիբանանի կառավարությունը, ահա թե ինչ ենք տանում մենք։ Մենք շատ նրբանկատ գտնվելով, հենց մեր համայնքի շահերից դուրս գալով, առաջին բեռը տանում ենք հենց Լիբանանի ժողովրդի համար, Լիբանանի պետության համար, որպեսզի հարցը չծագի, թե ինչու են առանձին վերաբերվում, այսինքն առանձին մոտեցում ցույց տալիս հայկական համայնքին եւ ոչ ամբողջ լիբանանյան ժողովրդին։ Երկրորդ, արդեն ինքնաթիռի մեջ համայնքի համար առանձին կլինի, համայնքի համար կլինի առանձին գույք, կլինի առանձին պարենամթեր, կային ամեն ինչ որ համայնքը անհրաժեշտ է համարում ցուցակների, որոնք ստացել ենք, եւ նույնն էլ երրորդ արդեն թռիչքով։ Շատ կարևոր ենք համարում, որ Լիբանանի ժողովուրդը հասկանա, որ մենք հիշում ենք այն դրական դերը, որ նրանք խաղացել են մեր ժողովրդի ճակատագրում, մանավանդ ցեղասպանությունից հետո, թույլատրելով, որ մեր հայրենակիցներն այնտեղ ապաստան գտնեն, հաստատվեն եւ նաեւ վարձավճեն երկար տարիներ։ Իհարկե գնում ենք Լիբանան մի քիչ այսպես ալեկոծված պայմաններում, իրը երևի հետևում եք, բայց մեր համար միևնույնն է Լիբանանի ժողովրդը եղբայրական ժողովուրդ է, պետությունն էլ մեր համար շատ կարևոր եղբայրական պետություն է։ Որը օրերի մեն ուրեմն օրերը ասում, քանի որ հեշտ է, ուրեմն այսօր է դրիչ, վաղն է դրիչ եւ ամսի 11-ին է դրիչ, 3 դրիչն է։ Այս պահին նախատեսված, դա չի նշանակում, որ մենք դրանով կհամապատասխանենք։ Հանդիպումներ, համայնքային հանդիպումների մի ամբողջ շղթա կա, սկսած Վեապար Արամ առաջին կաթողիկոսից, առաջնորդարանով, կուսակցություններով, կրոնական խմբերով, հասարակական կազմակերպություններով, եւ մենք հատուկ մտածված ձևով անպայման ուզում ենք անհատների հետ հանդիպենք, այցելենք Հայաշատ թաղամաս ոչ միայն զուտավիրատությունը տեսնելու համար, այլ տեղում ծանոթանալու մեր հայրենակիցների տրամադրություններին, հասկանալու, թե ինչով են ապրում, ինչ խնդիրներով են ապրում, ինչ ցանկություն ունեն, որքանով են հայրենադարձության գաղափարը իրենց մոտ այսպես ամրապնդված եւ լուրջ, որովհետեւ հիմնվելով այդ ամենի վրա, ինչ որ տեսնենք, մենք կազմելու ենք մեր հետագա քայլերը։ Պատիր արդեն ցուցակագրված մարտիկ, ովքեր ցանկություն ունեն այնուամենայնիվ վերադառնալ եւ բնակություն հաստատել Հայաստանում։ Այո, կան ցուցակագրված մարտիկ, մենք մի քանի կատեգորիաների ենք բաժանել այդ մարտկանց դեսպանատան խորհրդի հիման վրա, մարտիկ, որոնք բացահայտորեն ուզում են գալ եւ վերջ, եւ չեն կարող իրենք իրենց հնարավորություններով գալ, հետեւաբար մենք նախատեսում ենք, որ նույնիսկ այս ինքնաթիռով մարդիկ կարող են Հայաստան։ Հայաստանի կառավարությունը ինչ է անելու, որ լիբանանցին որևէ այլ երկիր բացի Հայաստանից չմեկնի Բեյրութ։ Հայաստանի կառավարությունը օգտագործելով իր ռեսուրսները, ինչպես նաև մենք պետք է ներգրավենք Սփյուռքի ռեսուրսները, հնարավորությունների սահմանում ստեղծելու է այնպիսի պայմաններ, որպիսի մեր հայրենակիցները նախընտրեն Հայաստանը եւ ոչ երրորդ երկրներ։ Պարոն Սինդանյան, պատվիրակության անդամների վերաբերյալ մանրամասներ կներկայացեք, միայն ձեզ գիտեն, գիտենք նաեւ որ ազգային ժողովից եւ Հայաստան համահայկական հիմնադրամից կարող եք անուններ նշել եւ քանի օրով եք լինելու Լիբանանում։ Շատ լավ, սիրով, դուք արդեն նշեցիք Հայկ Արշամյանի անունը եւ նշեցիք նաեւ կամ ակնարկեցիք Հրաչ Հակոբյանին ազգային ժողովից, մեզ հետ է նաեւ մեր գրասենյակի ղեկավարը Սարա Անջարգոլյանը, ինչպես նաև Վարակ Սիսերյանը, փոխվարչապետ Տիգրան Ավինյանի աշխատակազմի ղեկավարը։ Ահա, քանի օրով եք մենք գնում ենք վերադառնալու ամսի 13-ին վերադառնալու ընդհանրությամբ։ Դա մեզ կտա 3 լիարժեք աշխատանքային օր համայնքի հետ հանդիպելու, բոլոր հանդիպումներն անցկացնելու, իրականորեն ծանոթանալու տեղում իրող իրավիճակին եւ դրամատուրգիան։ Ըստ այս պահի տվյալների, այն առաջին կատեգորիան, որի մասին որ ասում էի, մոտ 40-ն են, մյուս կատեգորիաները շատ ավելի մեծ են, սրանք մարդիկ են, որոնք ուզում են գալ, բայց ասենք
չեն կարող հիմա գալ, որովհետեւ ուզում են իրենց անշարժ գույքի հարցը լուծել, ուզում են ասավիրատություններից հետո բարձեն թե ինչ վիճակում են իրենք գտնվում, այսինքն մարդիկ են, որոնք ավելի միջնաժամկետ եւ երկարաժամկետ իմաստով են ուզում Հայաստան տեղափոխվել, բայց առաջին խմբի թիվը այս պահին 40-ն է, տեսնենք կփոխվի թե ոչ։ Պարոն Սինանյան, իսկ հնարավոր է օրինակ որ բժիշկներ անմիջապես մեկնեն, քանի որ ինչպես գիտենք բազմաթիվ ցավոք մեր հայրենակիցներ վիրավորումներ ունեն։ Ուրեմն բժիշկ առաքելու առաջարկությունը արվել է պայթյունի առաջին իսկ օրը Հայաստանի կառավարությունը, Հայաստանի առողջապահության նախարարությունը եւ մենք դրա մեջ ներգրաված ենք եղել, առաջարկել ենք ուղարկել 20-ից 40 հոգուց բաղկացած բժիշկների եւ բուժաշխատողների թիմ, պարզապես դրա ցանկությունը չեն հայտնել մեր գործընկերները Լիբանանում։ Եթե նման ցանկություն լինի, մենք պատրաստ ենք։